ԱՄՆ-ի քարտուղարության խոսնակը հայտնել է, որ Մյունխենում Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների հետ հանդիպմանը ԱՄՆ-ի քարտուղարը Անթոնի Բլինքենը բարձրաձայնել է Լաչինի միջանցքով ազատ տեղաշարժի ապահովման անհրաժեշտության հարցը։ Նա նաեւ ասել է, որ Միացյալ Նահանգները պատրաստ է Հայաստանի եւ Ադրբեջանի օգնել խնդիրներին համապարփակ լուծում գտնելու համար։ Եվրամիությունից հայտնել են, որ Եվրամիությունն իգիտություն է ընդունել արդարադատության միջազգային դատարանի կողմից հարձակված պարտադիր որոշումը, որում նշվում է, որ Ադրբեջանը պետք է ձեռնարկի իր տրամադրության տակ եղած բոլոր միջոցները ապահովելու մարդկանց տրանսպորտային միջոցների եւ բեռների անարգել տեղաշարժը Լաչինի միջանցքով երկու ուղություններով։ Արևային Կովկասի եւ Վրաստանի ճգնաժամի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլաարը ժամանել է Երևան խորհրդակցությունների, նրան ընդունել է անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը, կողմերը քննարկել են հայ-ադրբեջանական բանակցությունների բրյուսելյան ձևաչափի շրջանակներում ձեռք բերված պայմանավորվածությունների իրականացման ընթացքը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույցը ունեցել ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշի հետ, զրուցակիցներն անդրադարձել են Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի ապօրինի շրջափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում ստեղծված հումանիտար ճգնաժամի եւ դրա հաղթահարման վերաբերող թեմաների։ Մասնավորապես քննարկվել են Լեռնային Ղարաբաղ եւ Լաչինի միջանցք ՄԱԿ-ի փաստահավաք առաքելություն ուղարկելուն առնչվող հարցեր։ Գերմանիայի նախագահ Ֆրանկ-Վալտեր Շտայնմայերը մարտի 3-ին Բեռլինում կընդունի Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանին աշխատանքային այցի ընթացքում վարչապետը բանակցություններ կվարի կանցլեր Օլաֆ Շոլցի հետ։ Հայաստանում աշխատողը կկարողանա աշխատատեղը պահպանելով մինչև 2 տարի ուսումնական արձակուրդ ստանալ, այս մասին նշվում է աշխատանքային օրենսգրքի լայնածավալ փոփոխությունների մեջ, որոնք այսօր քննարկվում են ազգային ժողովում։ ՄԱԿ-ը բանաձև է ընդունել, որով կոչ է անում Ռուսաստանի զորքերը դուրս բերել Ուկրաինայից եւ դադարեցնել պատերազմը, բանաձևին կողմ է քվեարկել ՄԱԿ-ի 193 անդամ երկրներից 141-ը։ Հայաստանը, Ղազախստանը, Տաջիկստանը եւ Ղրղստանը կրկին ձեռնպահ են մնացել։ Ընդհանուր առմամբ ձեռնպահ են մնացել 32 երկիր, այդ թվում Չինաստանը, Հնդկաստանը եւ Իրանը։ Թուրքիայում 160 կապալառու է կալանավորվել երկրաշարժի հետևանքով, շենքերի փլուզման հետաքննության շրջանակում 564 կասկածյալ նույնականացվել է։